Գիշերը եթերը հեռարձակվել Ռուսաստանի նախագահի հարցազրույցը ամերիկացի լրագրող բլոգեր Թակեր Կարլսոնի հետ։ Ավելի քան 2 ժամ է տևել հարցազրույցը։ Պուտինն ու ամերիկացի լրագրողն անդրադարձել են աշխարհաքաղաքական վերջին իրադարձություններին, մասնավորապես ուկրաինական պատերազմին ու արևմուտք Ռուսաստան խորհրդահակամարտությանը։ Ռուսաստանի նախագահը վստահեցրել է, պատրաստ է բանակցությունների թե արևմուտքի, թե արևմուտքի կողմից հովանավորվող Ուկրաինայի հետ։ Ըստ Պուտինի, Միացյալ Նահանգները խանգարում է Կիևին խոսել ռուսների հետ։ Администрация Зеленского на Украине отказалась от переговоров. Я скажу из того, что они это сделали по указанию из Вашингтона. Зеленский варчаказը հրաժարվում է բանակցել մեզ հետ։ Ես դա բացատրում եմ Վաշինգտոնի հրահանգով։ Եթե Վաշինգտոնում հիմա հասկանում են, որ դա սխալ որոշում է, թող հրաժարվեն դրանից։ Մի պատճառաբանություն գտնեն, արդարանան առանց ոչ մեկին վիրավորելու։ Նրանք կգտնեն այդ լուծում։ Չբանակցելու որոշումը մենք չենք կայացրել, նրանք են կայացրել։ Ուրեմն թող նրանք էլ հրաժարվեն դրանից։ Այսքանը։